Պարոն Թորոսյան համեցեք։ Շնորհակալություն, պարոն Կրճան, մի նախորդ խոսակցության վերաբերյալ բան առաջարկեմ սոցիալական տների մասով։ Բազմաթիվ շենքեր ունենք, նախկին հիվանդանոցներ, որոնք ակնհայտորեն կարող են լավ սոցիալական բնակարաններ լինել, թեև իրենք չեն համապատասխանում հիվանդանոցի պայմաններին, և մենք արդեն նորերն ենք կառուցել գրեթե բոլոր տեղերում, բայց իրենք կայուն այնպես սեյսմիկ առումով լավ շենքեր են, առաջարկում եմ դրանք էլ դիտարկել, իդեպ բազմաթիվ համայնքներում ընդհանրապես կենտրոնացած չեն, այսինքն Հայաստանի բոլոր հատվածներում կան, ու բոլորն էլ պետգույքի կառավարման տակ են ստեղծել, և այս տարիների ընթացքում մի մասը չի սեփականաշնորվել։ Այս առաջարկի տեսքով հիմա հարց և քննարկում ուզում եմ բացել մի հարցի շուրջ, որը շատ պետությունների համար է պրոբլեմատիկ, այդ թվում պետությունների, որոնց մասով թվում էր, թե հակառակ պրոբլեմ ունեն, բայց արի ու տես, որ իրենք էլ ունեն ժողովրդագրության պրոբլեմ, սկսած օրինակ Չինաստանից, թվում էր, թե մեզ իրենք մարդկանց թվի ավել լինելու խնդիր ունեն, բայց Չինաստանն էլ է կանգնում ժողովրդագրական պրոբլեմների առաջ։ Հիմա ինչ եմ ուզում սրա մասին խոսենք, բյուջեի կատարողականը որպես առիթ, թեև այլ դեպքերում կարող ենք խոսել, տեսեք, տարբեր գնահատականներով, հատկապես ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի կողմից կատարված վստահում դուք ծանոթ եք, եթե միջին սցենարով գնամ մեր ժողովրդագրության զարգացումը, մենք 2050 թվականին ունենալու ենք 2.3 միլիոն մարդ, թեև մենք պլանավորել էինք կամ առնվազն ուզում էինք ունենալ բնակչության աճ, և ակնհայտ է առնվազն իմ համար, որ միայն ծնելության խթանումով մենք չենք կարողանալու այդ թվին հասնել, ավելին այդ ծնելության խթանումն էլ փաստ չի, որ ստացվելու է, որտեղ մեր պատկաբերության ցուցանիշը 1.7 է, իսկ մենք գիտենք, որ անհրաժեշտ է առնվազն 2.1, որպեսզի ունենանք դրական դինամիկա, իդեպ են երկրները, որոնք որ էլի ժամանակին կարողացել էին այդ 2.1-ը ապահովեն այլ տարբեր միջոցառումներով, իրանց մոտ էլ կա հետընթաց, այսինքն բոլորի մոտ, ոչ բոլորի, բայց մեր նման երկրների մոտ, մեր նման մշակույթով, ավանդույթներով երկրների մոտ հակառակ տենդենսն է գնում։ Հիմա սա ինչ եմ ասում, մենք իմ խորին համոզմամբ կարող ենք մեր ժողովրդագրական վիճակագրությունը բարելավել միայն ներգաղթով, միայն, ուրիշ տարբերակ չկա, այսինքն մեզ պետք է շատ մարդիկ, որ գան Հայաստանում ապրեն, և ակնհայտ է նաև, որ այդ շատ մարդիկ հայերը չեն լինելու, որտև հայերի համար կարծում եմ հայերն է կլինեն իհարկե, վերադարձողները հատկապես ոչ այդքան բարվոք երկրներից կամ նաև բարվոք երկրներից այլ նկատառումներով, մանավանդ հիմա շարժունակությունը մարդկանց շատ բարձր է, որտև կարելի ապրել Հայաստանում, Երևանում, բայց աշխատել Սան Ֆրանցիսկոյում օրինակ հեռակա։ Մենք ինչ ենք անում, որ այս հարցը սկսենք լուծել, որտև առանց աշխատուժի, առանց մարդկանց աշխատունակ բնակչության, էլ չեմ ասում են 60 պլուս բնակչության թվականակի աճը, որը 23% ամոնց որն էր 2050 թվին, մենք մեր տնտեսությունը չի կարողանալու պարզապես ապրել, այսպես ասեմ, կամ կենս իր գոյությունը նույն տեմպերով ապահովել և աճել, ու կարծում եմ մենք ստեղ հապաղելու իրավունք է չունենք, ու պետք է արագ որոշումներ կայացնենք, ես գիտեմ, որ քննարկումներ գնում են ժողովրդագրության վերաբերյալ, ես վերջերս էլ եղել, մենք ի վերջո ունենք տենց վերջնական տեսլական, ոնց ենք այդ հարցը լուծում, և նաև այդ մարդկանց հետո ոնց ենք նատուրալիզացնում Հայաստանում, որպեսզի իրանք դառնան ամբողջական քաղաքացի, հայերեն սովորեն, երեխաները դպրոց գնան և ինտեգրվեն մեր հասարակություն, մեր ցանկալի երկրներից, որը մենք կորոշենք, թեև իմ կարծիքով այդ էլ մի քիչ հնացած մեթոդը, ցանկալի ոչ ցանկալի երկրները, և սրանից բխողել մի հատ ուրիշ հարց բանը, սեռերի բալանսի վերաբերյալ որպես ենթահարց, մենք փաստացի նախ ծնելության անկումը ունենք, գիտեք,
թեև փոքր թվով, բայց այնուամենայնիվ 23 թվին ավելի քիչ երեխա է ծնվել, քան 22 թվականին։ Նաև գիտեմ, որ այդ թիվը ավելի մեծ կլիներ, եթե մեկ ուրիշ դժբախտություն չլիներ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանումը, որտեղ այդ երեխաների մի ահագին մասը տարվա վերջին հատվածում մեր Լեռնային Ղարաբաղից տեղահանված կանայք են ծննդաբերել։ Այսինքն, եթե դա չլիներ, ավելի վատ էր մնալու մեր ցուցանիշը, թեև այստեղ լավի վատի հարցը չկա, ամեն դեպքում վատ է։ Եվ դրա արդյունքում ուրեմն տղաների թիվը ավելացել է ծնունդների, աղջիկների թիվը քչացել է 22-ի համեմատ, այսինքն մեր այդ գենդերային ճեղքն էլ է գնալու մեծանում։ Մենք ունեինք 111-ը 100-ի, 111 տղա 100 աղջկա դիմաց, հիմա 112-ը 100-ը դարձել, ես նոր հաշվում էի վիճակագրության բաներով, վիճվարդության տվյալներով, ծառայության տվյալներով, ստեղ էլ մենք լուրջ անելիք ունենք։ Ես գիտեմ, որ դա իհարկե միայն ձեր գործը չի, մեր բոլորի գործն է, բայց այդ կոտրենք հակառակ ուղղության վրա գոնը, հա 105-100-ին կարող է հասնենք 5-10 տարի հետո, բայց դու ինչ-որ կերպ կոտրենք և որևէ կերպ կամ խոսենք կամ չգիտեմ որպես դրական փոփոխություններ անենք, գիտեմ որ կա տարբեր բաներ սերի չասելը եւ այլն, բայց միևնույն այդ ամենը չտեղի ունենում։ Այս մասով ոնց նոր բան կա, որ նոր բան անենք, որտեղ ոնց որ հին բաներ չի աշխատում։ Ու մի հատ էլ հետո ուրիշ, եթե շատ ժամանակ գնաց, երկրորդ հարցի չեմ տա, եթե մնաց բանով կարձականքի ժամանակ կտամ շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, առաջի հարցի հետ կապված սոցիալական բնակարանների հնարավոր տարբերակներ դիտարկել հիվանդանոցային մասնաշենքը, ասեմ, որ 7-ը, որը որ արդեն ընտրել ենք եւ հիմա արդեն շուտով կվերանորոգենք, կվերակառուցենք, դրանցից մեկը Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցի ինֆեկցիոնի մասնաշենքն է, որը լավ հնարավորություններ ունի, հիմա էլ այնտեղ կան մարդիկ, որ ապրում են, բայց ավելի արժանապատիվ ուրեմն միջավայր կստեղծենք, չենք բացառում, դիտարկում ենք, այսինքն պետքույքի հետ աշխատում ենք այդ ուղղությամբ եւ կփորձենք հնարավորինս արագ ընտրել են շենքերը, որոնք որ շուտ կտան մեզ հնարավորություն այդտեղ մարդիկ տեղավորել։ Ափսոսում եմ, որ ժողովրդագրության ռազմավարության քննարկումներին դուք չեք մասնակցել, երևի մեր բացն է եղել, չենք հրավիրել, բայց շուրջ 2 տարի հանձնաժողովներին համապատասխան բնական եւ առողջապահության հարցերով եւ աշխատանքի սոցիալական հարցերի մշտապես կամ առանձին պատգամավորներ, որոնք որ հետաքրքրություն ցուցաբերել են մասնակցել են, չէ, մենք կոմունիկացրել ենք նաև խմբակցության միջոցով, որ նման քննարկումներ ունենք եւ շուրջ 2 տարի մշակվում է ժողովրդագրության ռազմավարությունը եւ մենք 2 առիթ ենք ունեցել հետաձգումների։ Մեկը պայմանավորված է եղել միգրացիոն ներհոսքով ռուս-ուկրաինական կոնֆլիկտի հետ կապված, մյուսը պայմանավորված է եղել 2023 թվականի հոկտեմբերին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղամաս, որը մեզ ուղղակի պետք է մենք վերցնեինք փոքր դաթար ուսումնասիրելու համար, նաև այդ տվյալները, դրանց հեռանկարային տարբեր մոդելներ եւ այլն։ Ռազմավարությունը մշակվել է բավականին համապարփակ քննարկումների արդյունքում եւ որպես խորհրդատու կազմակերպություն ընտրվել է աշխարհի լավագույն կենտրոններից մեկը, Վիեննայի Վիտգենշտեյնի ժողովրդագրական ուսումնասիրությունների կենտրոնը, եւ աշխարհի ոլորտի լավագույն 5 գիտնականներից առնվազն 2-ը մասնակցել են այս ժողովրդագրության ռազմավարության մշակմանը, նաև Պրագայի Չարլզի համալսարանն է մոդելավորման տարբեր ուրեմն աշխատանքները ժողովրդագրական տվյալների իրականացրել, եւ մենք նաև առիթ ենք ունեցել սա պաշտպանելու միջազգային այդ ինստիտուտում, եւ օրինակ այդ քննարկումներից մեկի ժամանակ 3 ուղղություն էր ներկայացվում ժողովրդագրական իրավիճակների բարելավման, եւ դուք ճիշտ եք, աշխարհում առաջիկա տարիներին կապ չունի, զարգացած երկիր ես, զարգացող երկիր ես, գնում է անկում ծնելության աճ, այսինքն, եւ հաճախ ժողովրդագրություն տերմինն արդեն սկսել են փոխարինել, օրինակ երբ որ մենք ասում ենք strategy of demography, հիմա փոխվել է population strategy, բնակչության ռազմավարություն, որտեղ այստեղ խնդիրը միայն ծնելության հետ կապված չի, եւ 3 ուղղություն կար, մեկը ծնելության աճի, այսինքն պետությունները պետք է իրենց հնարավորություններով խթանեն, որպիսի մարդիկ որոշումներ կայացնեն, երեխաներ ունենալ, բնական ճանապարհներից մեկը բնակչության կազմի բալանսավորման։
տարբեր գործիքներով, այսինքն յուրաքանչյուր կառավարություն ինքը կորոշի ելնելով առանձնահատկություններից, ինչպես խթանել երեխաներ ունենալու ցանկությունը ընտանիքներում։ Երկրորդը դա միգրացիանը, բնականաբար, որ անխուսափելի երևույթ է, և կառավարությունները պետք է կառավարեն այդ պրոցեսը, այսինքն մենք պետք է հասկանանք մեզ ինչպիսի միգրանտներ են պետք, որոնք հետո կարողանանք ինտեգրել մեր հասարակությունում և կդառնան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ և կշարունակեն իրենց կյանքը կազմակերպել Հայաստանի Հանրապետությունում։ Երկրորդ ուղղությունը սա է, և երրորդ ուղղությունը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ երկրներում տարբեր զարգացած զարգացող, նաև աղքատ երկրներում մի վատ տենդենց կա, որը նույնպես կառավարման կարիք ունի, դա բնակչության ծերացումն է։ Նաև խնդիրը որպես մարդ առավել կա Գերմանիայում, կա Ավստրիայում, կա, չգիտեմ, հարավային Կորեայում, տարբեր երկրներում, և սա նույնպես մի խնդիր է, որին պետք է մենք բախվենք, և պետք է այս խնդիրը կրկին կառավարենք, և մեր ժողովրդագրության մյուս ուղություններից մեկը ակտիվ ծերացման միջոցառումների ապահովումն է, որպեսզի մարդիկ կարողանան շարունակել արժեք ստեղծել, շարունակել տնտեսության մեջ իրենց դերակատարությունն ունենալ, և չնայած մենք ժողովրդագրության ռազմավարությունը չենք ընդունել, բայց նաև այդ ռազմավարությունից բխող օրենսդրական նախաձեռնություններ, որն արդեն արեցինք, որ օրինակ աշխատանքային պայմանագրերի լուծման հիմքից հանեցինք կենսաթոշակային տարիքի հանգամանքը, այսինքն եթե գործատուն և աշխատողը պայմանավորվում են, որ ինքը թոշակառուն ունի համապատասխան գիտելիքներ, հմտություններ և ցանկություն շարունակելու ստեղծել արժեք, ապա չպետք է կենսաթոշակային տարիքը խոչընդոտ հանդիսանա։ Բայց այդ քննարկումների ժամանակ մեկ գործոն էլ ավելացվեց՝ վաղաժամ մահերը, որոնք որ նույնպես մեծապես ազդում են ժողովրդագրական բնակչության կազմի փոփոխության վրա, և մենք նաև այս ավելացումը իրականացրեցինք որպես առանձին ուղություն, որպիսի մեր ժողովրդագրական քաղաքականությունները լինեն հնարավորինս համապարփակ։ Այո, դուք ճիշտ եք նշեցիք, եթե մենք ոչինչ չանենք, թողենք այս ծրագրերը այսպես իներցիոն հունով, մենք կունենանք ցավոք սրտի ձեր նշած թիվը, բայց մենք հիմա մեր մոտեցումը հետևյալն է. մեր քաղաքականությունները և միջոցառումները պետք է այնպես դասավորենք, որ նախ և առաջ հավասարակշռենք մեր կառուցվածքը, մենք մեր կառուցվածքում բավականին մտահոգելի պատկեր ունենք, բայց սրանք քննարկումներ չեն, սրանք արդեն հստակ միջոցառումներ են, ես նշեցի 170-ից ավելի միջոցառում առանձին մանրամասն քննարկված կան, որոնք որ մինչև ենթադրում եմ օգոստոս արդեն կընդունենք, և ես իմ նշած ուղությունները ներառյալ նաև միգրացիոն ուղությունը ներառված է որպես առաջնահերթություն, այօրինակ մի միջոցառում ասեմ, որը որ նախատեսել ենք պետք է ներկայացնենք, դուք ներկայացրեցիք լեզվի բարիերը, ինչպես պետք է հաղթարեն, մենք ուսումնասիրել ենք օրինակ եվրոպական փորձը, այօրինակ, չգիտեմ, ինչպես են իրականացում գերմանացիները, իտալացիները, բոլոր այն երկրներից, որտեղից որ իրենք պետք է կազմակերպված աշխատանքային միգրացիա, որ հետո ինտեգրեն նաև այդ հասարակության մեջ, գործում են լեզվի ինստիտուտներ, Սերվանտեսի ինստիտուտ, Գյոթեի ինստիտուտ, որտեղ որ ուսումնասիրում են արդեն տվյալ երկիր գնալուց առաջ լեզուն, մշակույթը, առանձնահատկությունները, ավանդույթները և այլն, և երբ որ իրենք հայտնվում են այդ երկրում, արդեն այդ երկրի մասին ներածական գիտելիքներ ունեն, և նրանց ավելի հեշտացնում են նրանց այդ հասարակություն ինտեգրվել։ Նաև այդ միջոցառումն ունենք առաջարկած, բայց միջոցառումները տարբեր են, և այդ միջոցառումները ոչ միայն աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության անելիքն է, այլ նաև մեր մյուս գերատեսչությունների, այնուհետև երբ որ դուք նշեցիք այդ սեռային դիսբալանսը, արտագնա քննարկումներից մեկի ժամանակ վարչապետը մեր նախարարությունում այդ ձեր նույն բարձրացրած հարցը ներկայացրեց, և եթե չեմ սխալվում, հիմա առանձին հանձնարարական կա նաև առողջապահության նախարարության, որտեղ 2022-ի տվյալներն ավելի լավն էին, քան 2023-ը, եթե չեմ սխալվում, և բացատրություններից մեկը նաև, որ 2021-22 թվականին բավականին լավ ինֆորմացիոն արշավ է տեղի ունեցել, և այդ արշավը իր արդյունքը տվել է, և հիմա կրկին պետք է երևի թե վերադարձ կատարվի նորից ինֆորմացիոն այդ արշավին։ Իսկ ժողովրդագրության ռազմավարության մասին, քանի որ մեծ համապարփակ ռազմավարություն է, մենք ևս մեկ երևի քննարկում կունենանք, հետո կգնանք կառավարություն արդեն, այսինքն ինքը բավականին արդեն հասունացած մակարդակը, մենք վերջի ֆինանսական կոմպոնենտն ենք քննարկել կառավարություն
հնարավորությունում պատրաստ է հաստատման, երևի թե հուլիսին կունենանք արդեն հաստատված։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, բավական հանգամանալից պատասխանի համար։ Ես մի առաջար կանամ, որտեղ կարողալի չլինա այդ քննարկումներն, այնպես չի, որ բանա ինչ-որ բաց թողում է, էլի, այնտենց պարզա, որ ես եվրոպական ինտեգրման հանձնաժողովից եմ հիմա։ Տեսեք, իմիգրացիայի մասով երբեմն պետք է նաև հենվել բիզնեսի ինտուիցիայի վրա։ Տեսա, ինչի մասին է խոսքը։ Երբ որ տնտեսությունը առաջանցիկ տեմպերով աճում է, ու հուսուն եմ մեր աճի տեմպն էլ նույնքերպ կշարունակվի, տնտեսվարողները ավտոմատ իրենք են փնտրում աշխատողներ իրենց բիզնեսների համար։ Դրանք կլինեն, այսինքն, բարձր որակավորում ունեցող անձինք, որոնք ավելի դժվար են գալիս և ավելի բարձր են վարում, և թե մի քիչ ավելի ցածր որակավորում ունեցող անձինք, որոնք տարբեր գործեր կարող են միևնույն ժամանակ անել։ Եվ պետության դերը ստեղ ավելի շատ չխանգարելն է, որ այդ պրոցեսները տեղի ունենան։ Մենք երբեմն լսում ենք հակառակի մասին ահազանգեր, որ իհարկե ես գիտեմ, որ դա հեշտացվել, օնլայն մեխանիզմներ են ներդրել, աշխատանքի թույլտվության եւ այլն, բայց ես ստեղ անկեղծ ասած մի քիչ սովետական իներցիա եմ տեսնում, հատկապես մեր ուժային կառույցների կողմից, որոնք թույլտվություններ են տալիս այդ անձանց աշխատանքի վերաբերյալ։ Օրինակ իմ համար անհայտ է, թե ոնց կարելի է նույն քաղաքացուն, օրինակ Հնդկաստանի քաղաքացուն, գրեթե նույն, էլի, մեկին թույլ տալ, մեկին մերժել, ոնց են որոշում, էլի, այդ ամեն ինչը։ Այսինքն, Facebook-ի profile-ի search են անում, տեսնում են ընկերների մեջ ինչ երկրների քաղաքացիներ կան, մեզ թշնամի կամ մեզ բարեկամ թույլ են տալիս մեկին, մեկին թույլ չեն տալիս։ Ինձ թվում է, այդտեղ պետք է մի քիչ մտածելակերպի փոփոխություն անենք։ Ես ձեզ պարզա դա դուք չեք անում, բայց քանի որ քաղաքականություն մշակողը դուք եք, հիմնական վերջը պատասխանատուն եք դուք, առիթ լինելու դեպքում մեր գործընկերների խնդրեք, առաջարկեք, որ մի քիչ իրանց մոտեցումները և ներքին համոզմունքների մակարդակով, և եթե պետք է թղթերի, փաստա թղթերի մեջ փոփոխություն անենք։ Լավ, վերջը ոնց եմ, անկեղծ եմ ասում, որտեվ ահազանգեր իրոք կան, որ ասենք ներկայացնում են 50 հոգու, 10-ը հաստատվում է, ասենք չգիտեմ, 20-ը չի հաստատվում, ու այդ մարդիկ ներկայացնումը չեն հասկանում ոնց է, ու պարզաբանումներ էլ չեն տրվում, տարբեր հանգամանքների ձեռնելով, դե պետության գործն է, կարիք չունի ինքը պարզաբանելու։ Այս մասով կարծում եմ կարելի է մի քիչ արագ գործողություններ անել, մինչև տենց մեծ ռազմավարական քայլեր անելը, որոնք դուք նշեցիք, այդ թվում այդ նատուրալիզացիայի հարցերը, լեզու մշակույթ եւ այլն, որտեվ բիզնեսը կարողանում է այդ հարցերը ավելի արագ լուծի, եւ տեղափոխման հարցերը, եւ ապրոստի այստեղ հարցերը, աշխատանքով ապահովելու հարցերը, եթե պետք է նաեւ իրան լեզու սովորացնելու իր բիզնեսի համար այդ պահին, մնացածն էլ ավտոմատ սովորում են պարզա շփվելով եւ այլն, եւ հատկապես եթե իրոք Հնդկաստանի քաղաքացի ների մասն են խոսում, իրենք շատ արագ են սովորում հայերեն, նույն ընտանիքի լեզու ունենալով։ Այս մասով կարծում եմ շատ արագ փոփոխություններ կարելի է անել։ Մեկ էլ, պարոն Մկրտչյան, այս սերերի բալանսի մասով եմ ուզում ասեմ, տեսեք, իհարկե բաները կարևոր է, արշավները, և սա իհարկե բոլորիս խնդիրն է, ամենավին ձեզ չի ուղված, էլի։ Այս կնոջ և կնոջ դերի կարևորության բարձրացման հարց է ընդհանրը, որ մենք ամեն օր խոսում ենք դրա մասին, բայց փաստացի բավարար չենք խոսում, որ հետընթաց ունենք, ու մենակ խոսելն էլ երևի քիչ է։ Ու սա վերաբերում է ախտիր բոլորին, բոլոր գերատեսչությունների, բոլոր աշխատողներին, մեզ, գործադիրում, համայնքներում, չգիտեմ, բոլոր համակարգերում։ Եվ ես կարծում եմ, որ չգիտեմ, տենց ունենք առանձին միջոցառում, օրինակ, որ միջոցառման մեջ տենց հենց այս սրան վերաբերող միջոցառում ունենանք բյուջեի մեջ, որ այս գենդերային ճեղքը փակող հենց ծնվող երեխաների մասին է խոսքը, թե չէ։ Կարող է մտածենք դրա մասին, որտեվ անկեղծ լավ էինք գնում, արդեն 108-ի էինք ասել, 108-100-ի էինք ասել, հիմա նորից 112-100-ի ենք ասել, այդ եթե հաշվենք, հազարավոր չծնված աղջիկներ են տարեկան, հազարավոր, որը կարծում եմ մենք չենք կարող թույլ տալ, նաև հենց էլի դեմոգրաֆիկ նպատակներով, որտեղ աղջիկներն են երեխա ունենում, տենց է բնությունը ստեղծեմ տեսակներին տարբեր, բացառության որոշ անսեռ տեսակների,
պետք է աղջիկները ծնվեն, որ հետո իրանք էլ ուրիշ երեխա ունենան, չլինում ուրիշ կերպ։ Մենք մայրական կապիտալի խնդիր ունենք, հիմա դրա համար այս թվերը ասած փոքր։ Սրա մասին պետք է խոսանք եւ գործ անենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թովսյան, վերջից գամ ըստեյության, այո, կարևոր հարցեք բարձրացնում եւ որպես ոլորտային գերատեսչություն մենք ոչ միայն մեր ծրագրերում միշտ կանանց դերակատարությունը շեշտելու առանձին թիրախներ սահմանում ենք տարբեր ծրագրերում, այլ նաեւ մեր միջազգային գործընկերների հետ հանդիպումների ժամանակ ՄԱԿ-ի կանանց կարգավիճակով հարցով տարեկան հանձնաժողովում, որին յուրաքանչյուր երկիր յուրաքանչյուր տարի ներկայացնում է, թե ինչ առաջընթաց ունի, ինչ քաղաքականություններ կան, ինչ մշակումը ծրագրեր ունենք, եւ ըստեյության մենք բացի մեր պրոտոկոլային մասնակցությունից եւ հանդիպումից արդեն 2 տարի է նաեւ տարբեր քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, տարբեր ծրագրեր, որոնք որ իրականացնում ենք հարակից միջոցառումներով, այնտեղ փորձում ենք սայլ իրազեկել, ներկայացնել, եւ այդ քննարկումների ժամանակ անդրադարձ է կատարվում նաեւ մեր գեներային ռազմավարությանը, որին առիթ ունեցանք այնտեղ էլ նույնպես ներկայացնելու, եւ շուտով այդ գեներային ռազմավարությունն էլ կընդունենք, որտեղ անդրադարձ կա, եւ այդ անդրադարձը դուք ավելի խորքային կրթամշակութային հարցի եք անդրադառնում, որտեւ ուղղակի խոսելը կարեւոր է, բայց բավարար չի, բնականաբար պետք է գիտակցական մակարդակում էլ փոփոխություններ տեղի ունենալ, սկսած կրթական համակարգի, կրթական ծրագրերի բովանդակությունից, վերջացած քաղաքականությունը, այստեղ մենք անելիք ունենք, եւ օրինակ գենդերային հավասարակշռությունը մեր տարբեր կոնտենտներում կրթական, սա նույնպես կարևոր է, համալսարանների հետ աշխատանքը, որը որ նույն գենդերային ռազմավարությամբ նախանշված է, որովհետև կրթական տարբեր կոնտենտներում միայն տղամարդկանց դերակատարումը չի, որ պետք է շեշտվի, այլ նաև այդ մակարդակից սկսած պետք է աշխատանքները կատարվեն, որը որ ռազմավարությունում առանձին անդրադարձ ունենք այդ մասով։ Ինչ վերաբերում է միգրացիային, դուք քանի որ նշեցիք Հնդկաստանը, եւ ես Հնդկաստանով պատասխանեմ, 2 պաշտոնական այց եմ ունեցել Հնդկաստան 1 տարվա ընթացքում, 1.5 տարվա ընթացքում, որ քննարկել ենք այս խնդիրները։ Մի կողմից դուք ճիշտ եք, բիզնեսը հաճախ չի սպասում քաղաքականությունների մշակման, ռազմավարությունների հաստատման եւ ինքն է գործուն քայլեր իրականացնում, եւ հաճախ նաեւ տարբեր մարտահրավերներ ստեղծելով եւ իր համար, եւ պետության համար, եւ նույն ուժային կառույցները, մեր տարբեր տեսչական գերատեսչություններ, սկսում ենք մենք շատ արագ արձագանքել այդ խնդիրներին, որպեսզի որևիցե կերպ չվնասվի նաեւ միջպետական հարաբերությունների հեղինակությունը, հեղինակության բարձր մակարդակը, որ հիմա կա, բայց դա պետք է կառավարել եւ կարգաբերել, ինչպես որ բոլոր երկրներն են անում։ Նույն Արաբական Միացյալ Էմիրությունները, որն ըստեյության ամենացուցուն օրինակն է Հնդկաստանից միգրանտներ ընդունելու, որտեղ բնակչության այնտեղ բավականին մեծ տոկոսը հենց Հնդկաստանի քաղաքացիներն են, որոնք որ աշխատում են, մենք նույնպես իրենց հետ ունենք այդ հուշագիրը Էմիրությունների հետ, կազմակերպված աշխատանքային միգրացիա, որտեղ սկսած տվյալ երկիր այցելելու գործընթացից, ավիատոմսից սկսած վերջացած աշխատանքային պարտականություններ, պայմանագրի ավարտ, ամեն ինչ կարգաբերվում է։ Այս նպատակով մենք բազմիցս հանդիպումներ եւ քննարկումներ ունեցել ենք ինչպես Հնդկաստանի դեսպանի հետ Հայաստանում, այնպես էլ մեր դեսպանի հետ Հնդկաստանում, Հնդկաստանի համապատասխան պետական գերատեսչությունների հետ, հասկանալու համար ինչպես մենք պետք է անենք, ինչպես պետք է ստեղծենք էլեկտրոնային հարթակներ, որտեղ ձեր նշած գործատուն կկարողանա իր այն աշխատողը, որին որ նա ցանկանում է տեսնել իր կազմակերպությունում, այդ կրիտերիաները սահմանել, չգիտեմ, հմտություն, գիտելիք, աշխատանքային փորձ։ Հնդկաստանում գործում է մի կազմակերպություն, որը աշխատում է տարբեր երկրների հետ, հիմա մենք հուշագիր արդեն ունենք ստորագրած, շուտով արդեն միջգերատեսչական խումբ է գործում, արտգործ նախարարությունը մենք ենք, եթե չեմ սխալվում, ներքին գործերի նախարարություն, ազգային անվտանգության ծառայություն, բոլորն էլ կան, որտեղ այնտեղ տարբեր նաև անվտանգային խնդիրներ կարող են առաջանալ։ Սքիլ Ինդիա կոչվում այդ կազմակերպությունը, որը տարեկան վերապատրաստում եւ տարբեր երկրներ ուղղորդում է աշխատանքի շուրջ 60 միլիոն մարդու։ Այսինքն այդ կազմակերպությունը հսկայական մի կառույց է, որը որ ունի մեծ բազա վերապատրաստված, սերտիֆիկացված աշխատողների։ Սա մեզ հնարավորություն կտա կազմակերպել, որովհետեւ մի բան է, երբ որ մարդը գալիս է Հայաստան աշխատելու,
կոնկրետ նպատակով եւ մենք գիտենք իր մասին։ Մեկ այլ բանը, երբ որ գալիս են իբրև տուրիստ եւ հետո դիմում են աշխատանքի թույլտվություն վերցնելու եւ հետո հանկարծ այդտեղ աշխատանքային հարաբերությունները ինչ որ խնդիր է առաջանում, ստիպած պետք է աշխատանքի վարոշաբացության տեսչության մարմինը սկսի զբաղվել, այսինքն մենք չգիտենք թե ինչ խնդիր կա, ինչ դեպքի հետ գործ ունենք, հետեւաբար հիմա փորձում ենք սա կարգաբերել, որպեսզի նաև աշխատանքային վիզայի ներդրման հնարավորություն ունենալ, արդեն մեր գործընկերները մոտ են պայմանավորվածությանը, մենք էլ մեր մասով Սկիլինդիայի եւ մյուս էլի կառույցներ կան, արդեն ունենք ուշագրեր պայմանավորվածություններ, որ կարողանանք մենք հնարավորություն տալ գործատուներին արդեն առանց մեր միջնորդության, արդեն սահմանված խողովակները կլինեն, ուղղակի կապ հաստատել եւ հրավիրել Հայաստան աշխատելու, եւ հետո եթե որոշում կայացնեն ապրել Հայաստանում, իրենց ապագան կապել Հայաստանի հետ, դա էլ սահմանված ընթացակարգերով տեղի կունենա։ Տիգի Վարդանյան համեցեք։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան։